Մենք բազմիցս դիտարկել ենք այնպիսի խնդիրներ, երբ մարմինը շարժվում է միայն մեկ ուղիղ գծի երկայնքով։ Օրինակ, երբ մարմինը շարժվում է ուղիղ գծի երկայնքով դեպի աջ և դեպի ձախ, կամ ուղղաձիգ դեպի ներքև և ուղղաձիգ դեպի վերև։ Սակայն շատ ավելի հաճախ մարմինները շարժվում են ոչ թե այդպես, այլ հարթության մեջ տարբեր ուղղություններով։ Օրինակ, կարող ես պատկերացնել, թե ինչպես է նավակը լողում ջրի մեջ։ Կամ կան էլ ավելի բարդ օրինակներ, երբ մարմինը ոչ թե շարժվում է միայն մեկ հարթության մեջ, այլ է շարժվում է տարածության մեջ տարբեր ուղություններով։ Այսպիսի խնդիրները լուծելու համար հարկավոր է ծանոթանալ վեկտորների հետ։ Մենք գիտենք, որ ֆիզիկայում այն մեծությունները, որոնք բրութագրվում են միայն թվային արժեքով, կոչվում են սկալիարներ։ Իսկ ինչն են անվանում վեկտոր։ Այն ֆիզիկական մեծությունը, որը բնութագրվում է ոչ միայն թվային արժեքով, այլ նաև ուղղությամբ, կոչվում է վեկտոր։ Վեկտորը պատկերում են հատվածի տեսքով։ Հատվածի մի ծայրակետը համարվում է սկիզբ, իսկ մյուսը նշվում է սլաքով և համարվում վերջ։ Վեկտորները նշանակում ենք տառով, որի վերևում սլաք է դրվում։ Սա թող լինի A վեկտորը։ Վեկտորի մոդուլը հավասար է տվյալ մասշտաբով հատվածի երկարությանը։ Իսկ ուղղությունը որոշվում է սլաքի ուղղությամբ։ Նախ և առաջ եկեք հասկանանք, թե ինչպես կարող են երկու վեկտոր իրար գումարել։ Հիմա նաև պատկերեմ երկրորդ վեկտորը։ Այն նշանակենք B տառով։ Հիմա եկեք A վեկտորը գումարենք B վեկտորին։ Մեկ կարևոր փաստի էլ անդրադառնանք։ Վեկտորները կարելի է զուգահեռ տեղափոխել մի կետից մեկ այլ կետ։ Կարևոր չէ, թե վեկտորը որ կետից ենք պատկերում։ Կարևոր է պահպանել վեկտորի ուղղությունը և երկարությունը։ Այսինքն, A վեկտորը կարող եմ զուգահեռ տեղափոխել ցանկացած կետ։ Այս բոլորը նույն A վեկտորն են։ Եվ նույնը կարող եմ ասել B վեկտորի մասին։ Այն կարելի է զուգահեռ տեղափոխել ցանկացած կետ։ Դա իմանալով, հիմա եկեք գումարենք վեկտորները։ A վեկտորին B վեկտոր գումարելու համար հարկավոր է B վեկտորը զուգահեռ տեղափոխել այնպես, որ B վեկտորի սկզբնակետը համընկնի A վեկտորի վերջնակետի հետ։ Ահա այսպես։ Եվ հիմա A վեկտորի սկզբնակետը B վեկտորի վերջնակետին միացնող վեկտորը կլինի A և B վեկտորների վեկտորական գումարը։ Ահա այս վեկտորն էլ նշանակենք C-ով։ Ստացվում է, որ կարող եմ գրել C վեկտորը հավասար է A վեկտորին գումարած B վեկտոր։ Սա վեկտորների գումարման մի եղանակ է, որը հայտնի է եռանկյան կանոն անունով։ Ենթադրենք, որ այս վեկտորները մարմնի կատարած տեղափոխության վեկտորներն են։ Այսինքն, մարմինը սկզբում շարժվել է այս կետից և այս ուղղությամբ հասել A վեկտորի վերջնակետին։ Հետո այն փոխել է իր ուղղությունը և B վեկտորի ուղղությամբ եկել այս կետ։ Եթե մեզնից պահանջվի որոշել մարմնի կատարած ընդհանուր տեղափոխությունը, ապա այն կլինի հավասար A և B տեղափոխության վեկտորների երկրաչափական գումարին։ Այսինքն C-ն դա մարմնի կատարած ընդհանուր տեղափոխությունն է, քանզի տեղափոխությունը, եթե հիշում ես, մարմնի սկզբնական դիրքը վերջնական դիրքին միացնող վեկտորն է։ Այս գիտելիքները օգտագործելով մենք կարող ենք վեկտորը վերածել ուղղաձիգ և հորիզոնական բաղադրիչների։ Հիմա տեսնենք, թե ինչպես դա կարող ենք անել։ Ունենք այս X վեկտորը։ Ես կարող եմ պնդել, որ X վեկտորը դա այս հորիզոնական վեկտորի և այս ուղղաձիգ վեկտորի երկրաչափական գումարն է։ Ինչպես տեսնում ես, ստացանք ուղղանկյուն եռանկյուն։ Այլ կերպ ասած, մենք պատկերեցինք X վեկտորի հորիզոնական և ուղղաձիգ բաղադրիչները։ Սա նշանակենք X հորիզոնականով, իսկ սա X ուղղաձիգով։ Եվ ես կարող եմ գրել, որ X վեկտորը հավասար է X հորիզոնականին գումարած X ուղղաձիգ։ Քեզ մոտ կարող է հարց առաջանալ, թե սա իմանալը ինչով կարող է մեզ օգտակար լինել։ Բանը նրանում է, որ եթե X վեկտորը մարմնի կատարած տեղափոխությունն է հարթության մեջ, մենք այդ վեկտորը կարող ենք վերածել հորիզոնական և ուղղաձիգ բաղադրիչների։ Այդ դեպքում մենք կհամարենք, որ մարմինը նախ և առաջ շարժվել է ուղիղ գծի երկայնքով հորիզոնական ուղղությամբ և հետո փոխել իր ուղղությունը և ուղիղ գծի երկայնքով շարժվել ուղղաձիգ ուղղությամբ։
և արդյունքում նա հասել է միևնույն կետին։ Հետագայում կհամուսվես, թե այսպիսի քայլ կատարելով ինչ հեշտությամբ կարող ենք լուծել խնդիրները։ Հիմա եկեք դիտարկենք մի այսպիսի օրինակ։ Ունենք XY կոորդինատային համակարգ։ Տրված է A վեկտորը։ Ահա սա A վեկտորն է։ Հայտնի է, որ A վեկտորի երկարությունը հավասար է 5-ի։ Այսինքն կարող եմ գրել, որ մոդուլ A-ն հավասար է 5-ի։ Տրված է նաև, որ վեկտորը հորիզոնական առանցքի հետ կազմում է 36.8699 աստիճանի անկյուն։ Հիմա եկեք պատկերենք հորիզոնական և ուղղաձիգ բաղադրիչները և հաշվենք նրանց երկարությունները։ Ուղղաձիգ բաղադրիչը գտնելու համար A վեկտորի վերջնակետից ուղղահայաց իջեցնենք հորիզոնական հարթությանը։ Ահա սա ուղղաձիգ բաղադրիչն է։ Այն հաճախ նաև նշանակում ենք AY-ով։ Եկեք այս անգամ այն այդպես նշանակենք։ Սա էլ կլինի հորիզոնական բաղադրիչը, որն էլ նշանակենք AX-ով։ Մենք արդեն հասկացանք, որ AX և AY վեկտորների երկրաչափական գումարը հավասար կլինի A վեկտորին։ Եվ հիմա եկեք գտնենք AX-ի և AY-ի մոդուլները այս ուղղանկյուն եռանկյունից։ Դա անելու համար վերհիշենք, թե ուղղանկյուն եռանկյան մեջ ինչի է հավասար անկյան սինուսը և կոսինուսը։ Ուզում եմ հիշեցնել, որ անկյան սինուսը դա հանդիպակաց էջի հարաբերությունն է ներքնաձիգին։ Այսինքն կարող եմ գրել, որ սինուս 36.8699 աստիճանը հավասար է հանդիպակաց էջը, այսինքն AY-ի մոդուլը, հարաբերած ներքնաձիգին, որն էլ տրված է, որ հավասար է 5-ի։ Այստեղից AY-ի մոդուլը հավասար կլինի 5 անգամ սինուս 36.8699 աստիճան։ Հաշվիչի օգնությամբ AY-ի երկարությունը կստանանք հավասար 3-ի, իսկ անկյան կոսինուսը հավասար է կից էջի հարաբերությանը ներքնաձիգին։ Կից էջը հավասար է AX-ի մոդուլին, իսկ ներքնաձիգը 5 է։ Այստեղից AX-ի մոդուլը կլինի հավասար 5 անգամ կոսինուս 36.8699 աստիճան։ Հաշվիչի օգնությամբ կստանանք մոդուլ AX-ը հավասար 4-ի։ Ահա և վերջ։